մենք ընկերներով որոշել ենք օգնել զինվորներին, նաև Արցախում գտնվող ժողովրդին։ Ինքնաբուխ ուղղակի որոշել ենք մեր կողմից օգնություն ցուցաբերել 4 ընկերներով։ Ովքեր են միացել, միայն ձեր ընկերներն են ցալ քաղաքում։ Ոչ միայն մեր ընկերները, սոցիալական հարթակում նրանք տեսել են բոլորը պոստերը մեր եւ միացել են տարբեր կազմակերպություններից, տարբեր ընկերություններից, բոլորը օգնել են մեզ ու անընդհատ ես բարբերաբար վերում են իրենց օգնությունները, իրենց աջակցություն են ցուցաբերում։ Հիմնականում առաջնագիծ զինվորներ եւ Արցախի բնակչությանն է։ Հա, Արցախի բնակչության եւ զինվորներին, զինվորներին ԴՑԽ խոտով առաջնային սնունդ, հիգիենայի պարագաներ, իսկ Արցախի ժողովրդի համար պատրաստել ենք մակարոն, ալուր, հաստխելու համար ես նոր հայտարարություն եք արտացինք, որ Արցախում ալուրի մեծ կարիք կա։ Ու շատ մեծ քանակությամբ մարդիկ հենց հիմա բերում են ստեղ։ Մոտ 100-ից ավել արդեն մեր բոլոր քաղաքացիներին գրանցում ենք, որտեղ հրապարակային է լինելու, 100-ը գրանցել ենք, մի քանիսն էլ չեն ցանկացել, որ իրենց անունազգանունը գրվի։ Այսինքն 100-ից ավել քաղաքացիներ ստեղ, բացի քաղաքացիներից ընկերություններ նաև։ Քանի ընկերություն է միացել։ Ընկերությունը երևի 20-ից ավել կլինի, հա։ 20-ից ավել ընկերություն։ Համասարաններից ինչ որ կուրսեր ուղարկի ցանկացել են, ինչ որ իրանց կուրսերով անեն, քաղաքացիների ֆիրմայա այս ամբողջը դրված է, իրանք են արել, ուղարկել։ Տարբեր մարտիկ ուղարկի մարտիկ անցնում են, տեսնում են, որ անում ենք, այստեղ խանութ կա, ասում են, ինչով կարող ենք օգնել, մոտենում, ինչ որ մի բան վերցնում, վերում ավելացնում, որովհետև ինձ թվում է բոլորն էլ գիտեն, որ ծխախոտ ու քաղաքացիները երբեք շատ չի լինում, էլի մանավանդ դիրքերում, մանավանդ ապաստարաններում, որտեղ փոքր երեխեքը այդ կարագի տակ պահկված ապրում են, հուսանք այս բաները շատ չի երբեք, միջև ժամը 8-ը ստեղ են կլնելու, ովքեր ցանկանում են կարան միանան, կարան նաև կան օգնեն, տեղափոխենք պաշտպանության նախարարություն, իրանց հետ համաձայնեցված է։ Մի խնդրանքով կուզենամ դիմեմ այս ժողովրդին, եթե շատ տեղեկություններ կա Արցախի ժամանած երեխաներ, մայրեր, մենք այս ցնունդը մի փոքր հատվածներ դասավորում ենք, որ իրանց է աջակցություն հայտնել, որովհետև իրանք եկել են Հայաստան, ոչ ծանոթ, ոչ բարեկամ, մենք փորձում ենք այդպես է օգնություն իրենց ցուցաբերել, թե կացարաններով եւ թե մնացած հարցերով։ Ընկերներից կան, որ կացարան են ունեն, բնակարաններ պատրաստ են տրամադրեն, չենք ասում ուրի տարհանում չի, դա ուղարկի կրակի տակ են, ստիպված են գալիս, փոքրիկ բալիկ ունեն, ամեն կյանքն էլ թանկ է, հաստատ պատրաստ ենք ամեն ինչով օգնենք, արդեն մի քանի ընտանիքի սնունդ ենք տարել, ովքեր որ եկել են Արցախից, պատրաստ ենք էլի այս ամեն ինչից բաժանել, որտեղ տեսնում եք ինչ մեծ քանակություն է, ու դեռ 2-3 մեծ մեքենաներ տարբեր գյուղերից գալիս են, ինչ որ կազմակերպության տնօրեններ մոտեցան, մեշակով ալուրներ են բերում, մոտ 50 մեշակ, մի խոսքով ամեն ինչը շատ-շատ է, փորձում ենք բոլորին այնպես անենք, որ մեր ընկերներով, մեր չափով բոլորը գան, իրենց մնացած, ասենց ասած լոման ունենան այս ամեն ինչի մեջ։ Հերթագրումներ էլ ունենք, որ ընթացքը մոտի կանալու են իրենց, չի դեմ, աջակցությունը ցույց տանում ես։ Ու փաստորեն ստացվեց այնպես բան, որ անկանխատեսելի էր ու շատ մեզ բոլորիս համար հաճելի միաժամանակ։ Հուսամ, որ նույնպես չշարունակվի այսօրվա ընթացքը։ Այո, աշխատում ենք ամենահնարավորը անել, որպեսզի դեղորայքի կարիք հիմնականում սահմանին չլինի, դե գիտակցելով, որ դրա անհրաժեշտություն շատ մեծ է լինելու։ Առայժմ այդքանը։ Փորձում ենք ուղղակի տեսակավորել, որը որտեղ առանձին դեղորայք, լուծույթները, այստեղ անտիսեպտիկ նյութերը առանձին եւ այլն։ Զինվորներին ենք ուղարկում։ Ո՞նց ու մոտ ենք ավելացնում։ Ունեմ։ Հա։ Այստեղ շատ են։ Եղբորներ ուղարկում։ Մեր բոլոր զինվորներին, բոլոր զինվորները մեր եղբայրներն են։ Մովսյան եւ Partners շինարական կազմակերպությունն է, որոշեցինք ինչքան կարող ենք մի քիչ օգնել։ Այսօր ասքանը վաղը էլի երևի այսքան կարողանանք օգնել, էլի։ Արագ պատրաստվող ուտելիքներ, դաշիրակներ, բրինձ, վերմիշելներ, տարբեր տեսակի ալյուր, տուշոնկաներ, խտացած կաթ, ինչը որ երկար է դիմանում եւ հնարավոր է չեմ հեշտ օգտագործել, էլի։ Արագ պատրաստել